Հնդկաստանն օթային միջանցք է ստեղծում դեպի Հայաստան, տեղեկությունը օթատիեզերական պաշտպանության հարցեր լուսաբանող IADN հնդկական լրատվամիջոցն է հայտնում։ Նշվում է, որ միջանցքը կստեղծվի ռազմավարական նշանակության արտահանումների համար։ Փորձագետները հասկանում են, հնդկական զենքը Հայաստան անխոչնդոտ մատակարարելու ճանապարհ է բացում Նյու Դելին։ Իհարկե, Հայաստանի անվտանգության համար շատ մեծ աջակցություն է։ Տեղեկությունը պաշտոնապես հաստատված չէ, ադրբեջանական լրատվամիջոցներում, սակայն արդեն մեծ է անհանգստությունը, թե Հայաստանին անհրաժեշտ զենք զինամթերքը ժամերի ընթացքում կարող է Երևան հասնել։ Նման բան եղել է 1973 թվականին, երբ որ ԱՄՆ-ն օթային կամուրջ էր ապահովել Իսրայելին և մատակարարում էր Իսրայելին զենք և զինամթերք, և հենց այդ օգնության շնորհիվ Իսրայելը 73 թվականին կարողացավ հաղթել արաբական երկրներին։ Ըստ հնդկական աղբյուրի ձևավորվել է Հալքոն աշխատանքային խումբը, որը պետք է ամրապնդի Հնդկաստանի և Հայաստանի միջև լոգիստիկան։ Կովկասագետ Կարեն Իգիթյանի կարծիքով Երևանն ու Նյու Դելին որոշ լոգիստիկ խնդիրներ են ունեցել մինչև այժմ։ Հիմա փորձում են խուսափել հնարավոր խոչընդոտներից։ Իգիթյանի կարծիքով Իրանի օթային տարածքով է լինելու միջանցքը։ Նշանակում է, որ ցամաքային ճանապարհը ինչ որ առումով հնարավոր չէ ապահովել, այսինքն Իրանում գուցե մտածում են, որ կարող է խնդիր լինի ադրբեջանցիների հետ, որոնք Իրանի հյուսում են ապրում և որոնց ինչ-որ մի մասը պանթուրքիստական միտումներ ունի։ Կովկասագետի խոսքով Հայաստանի հարավային դարպասի մոտակայքում ապրող Իրանի ադրբեջանցիներից է զգուշանում Թերյանը, որ հանկարծ Հայաստանի սպառազինությունը նրանց քթի տակով անցկացնելիս ադրբեջանցիները չհետախուզեն կամ չմբոստանան։ Իրանը զգուշանում է համ հետախուզական տվյալներից, որոնք տեղի պանթուրքիստները կարող են փոխանցել համ Թուրքիային, համ Ադրբեջանին, համ կարծում եմ, որ հնարավորություն կա, որ իրանք ճանապարհը փակեն, ոնց որ փորձեր եղել է նախկինում։ Իգիթյանը կարծում է, հայ-հնդկական այս հնարավոր համագործակցությունը նաև Իրանին է անհրաժեշտ։ Թերանը գուցե պայմանավորվել է Հնդկաստանի համար օդը բացել, փոխարեն է հնդկական շուկա հասցնել իր նավթը։ Իրանը փորձում է ստեղծել լավ հարաբերություններ բոլոր հարևանների հետ և նաև ունեցել է լավ հարաբերություններ Հնդկաստանի հետ, ավելին ժամանակին Իրանը գլխավոր նավթի մատակարարն էր Իրանում։ Հետո պատժամիջոցների պատճառով Հնդկաստանը դադարեց գնել իրանական նավթը, բայց Իրանը ևս այս տարի արդեն խոսում է նրա մասին, որ պատրաստ է լինել Հնդկաստանի գլխավոր մատակարարը նավթային ոլորտում։ Նախորդչապատ Թուրքիայի փոխարտգործնախարար Յասին Էքրեմսերինը Բաքվում խոստովանել էր, որ այսպես կոչված Զանգեզուրի միջանցքը իրենց պետք է թուրքական աշխարհի ստեղծման համար։ Թուրքիայի չդադարող սպառնալիքների ֆոնին հնդկական օթային միջանցքի մասին լուրը Հայաստանում փորձագետներին ստիպում է նաև անհանգստանալ։ Հնարավոր է մի օր այլևս Հայաստանն աշխարհին կապող այլ ընտրանք չունենա, քան օթային ճանապարհն է։ Ալբերտ Սերոփյան, Աշոտ Մնոյան, Հայլուր։